Շիրակի մարզում բավականին լավ պահպանված հուշարձաններից է Մարմաշենի վանական համալիրը։ Մարմաշենի վանքը գտնվում է Ախուրյան գետի ցախապին, Գյումրիից մի քանի կիլոմետր հեռավորության վրա, Վահրամապերտ գյուղի վարչական տարածքում։ Շիրակի մարզայցելով զբոսաշրջիկներից շատերը այցելում են վանք, ծանոթանում վանքի հին և զորավոր պատմությանը։ Եկեղեցիների մասին, եկեղեցիները երկուսը սարքել է Վարան Պալավունին, Սուրբ Աստվածածինը և Ստեփանոսը, որը մեր նախաբական է եղել, սարքել է Վարան Պալավունին 988 թվին սկսել են, 1029-ին վերջացրել են։ Իր երբ որ ինքը սարքել է, արդեն այստեղ եղել է երկու եկեղեցիներ, զվարթնոցատիպ եկեղեցին, երբ կարմրավորը, որը վերևի բլուրի վրա եղել, ենթադրվում է 5-7-րդ դարերում նմանատիպ եկեղեցի է սարքվել, քանի որ արձանագրություններ չունեց է, բայց Վարան Պալավունը սարքած արդեն արձանագրությունում կամ մարամասը մենք գիտենք, ով է սարքել, ով է եղել ճարտարապետը, տրտած ճարտարապետն է եղել, ներգայիս Վարամապերտ գյուղը, որը կարծես փախստականներ եկել, եկեղեցու շուրջը պարսպապատվել են, այդ ժամանակ երբ որ եկել են, եկեղեցիները այս վիճակում տեսել են, այսպես է եղել, այն ժամանակ մշակույթի մեծ կենտրոն է եղել, որը նույնիսկ ունեցել են մատենատարան այն ժամանակ այստեղ։ Շատ տպավորություններ մեծ է, շատ հաճելի է, օդը ամեն ինչը Հայաստանի հողի վրա կանգնելը, ինչ ասեմ, ամեն ինչով գոհ շնորհակալ ենք ու շատ-շատ հիացած ենք ամեն ինչից, թե ժողովրդից, թե եկեղեցուց, թե ամեն ինչից, այս հնությունը պետք միշտ պահպանենք, ոնց ասած։ Յուրաքանչյուր այցելուի համար վանքի պատմությունը հետաքրքիր և գեղեցիկ է, այդ իսկ պատճառով մեկ անգամ այցելողները չեն կարողանում սահմանափակվել և պլանավորում են իրենց մյուս այցերը Մարմաշենի վանք։ Շատերը հաճախ այցելում են վանք պարզապես վայելելու բնության գեղեցիկ տեսարանը և մաքուր օդը։ Թե առաջին անգամ չեմ ստեղ, այսինքն կոնկրետ վանքի համար չէինք եկել, ավելի շատ բնության, բայց ընտիրը, սիրուն է շատ։ Մի անգամ այցելողը ուզում է էլի գա, բայց գոնե հաճա ամեն անգամ մի բան ավելացված լիներ ու չկա էլ այդ փոփոխություն հլը որ չենք տեսնում, հիմնականում ճանապարհները, ահա որ վատ ճանապարհը գոնե մի քիչ անցանելի լինի համեմատաբար։ Վանք տանող ճանապարհներն անսովոր են շատերի համար, տեղացիները ևս նշում են, որ ճանապարհների բարեկարգման դեպքում մարդկանց հոսքը ավելի կշատանա։ Ասում են, եթե ճանապարհները կարքին լինի, անպայման ժողովուրդ կգա։ Դե ճանապարհները մի քիչ անսովոր են մեզ համար, բայց ոնց ասենք, մենք հայ ենք, ամեն ինչին պատրաստ ենք, էլ է։ Տեղանքը գրավելով շատերին իր մոտ է ձգում ավելի ու ավելի շատ ուխտավորների, իսկ այցելուները մշտապես զգում են թեթևություն և վստահորեն հավատում, որ իրենց ուխտը Աստված ի կատարկացի։ Մենու Ասլամազյան, Խան Հովանիսյան, այսօր։